Հանրապետություն կուսակցություն, այո։ Կասկածելի վարքագիծ են ձեր մոտ, ասում են, որ տեսել։ Խնդրեմ, մոտեցեք, ասեք։ Ձեզ տեսել եմ, դրսում էիք, տարածքում։ Մեր գնալուց։ Եկել ենք էլի դուրս է, այս կողմերը պտտվում եք։ Հիմա նորից նայում եմ, դուք ընդեղից խոսում եք, գալիս եք, անցնում եք, ընդեղ խոսում եք։ Դուք ահա, մի ժամվա ընթացքում դուք արել եք բաներ, որ վստահված անձը իրավունք չունի այդքան բան անի։ Ես մոտեցողին որևէ մի բան ասել եմ։ Մոտեցողը կապ չունի, ես չեմ հետևելու, պահեմ, տենամ, դու էլ ինչ, ես չգիտեի, նախ դու վստահված անձ ես։ Ես չեմ իմացել դու վստահված անձ ես։ Ես քեզ դրսում եմ այդքան նկատել, արդեն ներսում նկատեցի զանգեր, խոսակ, մոտեցա նախագահին։ Ներողություն, մի բան, հա, ճշտեմ, հա, որպեսզի հստակեցնենք։ Ընտրողների հետ եք տեսել։ Ընտրողներին չէ, ես այս տարածքում պտտվելուց, ասենք չեմ կանգնելու այնտեղ, տեսնեմ ով ա գալու, ով ա քեզ մոտենալու։ Ես ուղղակի քեզ շատ եմ նկատել, դրա համար ասեցի։ Ասիկս վստահված անձը մի ժամ դրսում չի իրավունք։ Վստահված անձը որևէ մեկի հետ խոսել, հա, որ շարժ չենք անում իրան։ Հետևից մի ժամ չեմ կանգնելու։ Բա չես, բա դա ես ասում, ես այ քեզ բա իրավունք չունեմ խոսալու, ես չեմ հասկանում։ Դա в общем Ես փորձեցի ուղղակի ճշտել, արդյոք ընտրողների հետ եք խոսել, այսինքն կասկածներ կային ուղղորդ։ Ես նաև ավագանու անդամ եմ, խոսել եմ իմ ժողովրդի հետ, ով զանգել է ինձ, ինչ որ բան է հարցրել, տեղամասեր կա, հիմա կոնկրետ մարդիկ չեն կարող իմանան ուր գնան։ Հիմա ինչ ասենք, ուղղորդում ենք, թե չենք ուղղորդում, ինչ անենք։ Մարդը ուզում է տեղամասն իրա իմանա, չասեմ ես։ Ես չգիտեմ, այդ մարդը ինչ ասում, ասի դուք հասկացաք ինչ էր ասում ինքը։ Երկուսիդ էլ լսել։ Հասկացաք, բայց որպես մարդ հասկացաք։ Ես հասկացա, որ կասկածներ կան ընտրողներին ուղղորդելու։ Ասացի, այո։ Ընդհանրապես իրավունք չունես այդտեղ գտնվես։ Եթե ավագանու անդամ ես, դու իրավունք չունես այդտեղ գտնվես։ Բայց նաև վստահված անձ եմ։ Չէ, չես կարող վստահ, դու արդեն ավագանու անդամ ես։ Մեր չվիճենք, քո վերադասել, գնա այդ հարցերին։ Այո։ Ցուցակի մեջ։ Այո։ Հանրապետության կուսակցության ցուցակի մեջ եք։ Իրավունք չունես գտնվես այդտեղ։ Չէ, ավագանու անդամ եմ քաղաքապետարանի, ավագանու անդամ։ Չէ, դու հիմա քաղաքապետարանում ավագանու անդամ ես։ Չէ, անդամ չեմ հիմա, ես նոր ցուցակի մեջ ես, այսինքն դու իրավունք չունես այդտեղ գտնվես։ Սա որ տվել են քեզ, սխալ են տվել։ Այս վկայականը քեզ իրավունք չունեին տային։ Ձեր կուսակցությունը, որը ձեզ առաջադրել է ավագանու թեկնածու, ձեզ իրավունք չուներ տար այս վկայականը։ Հաջողություն։ Բարի ճանապարհ։ Տեսեք, դրա համար էլ կասկածելի վարքագիծ էին ձեր կողմից նկատել։ Օրինակ, տեսեք, գիշերօթիկ, գիշերօթիկ որ կուսակցությանից է, կարդում ենք, իմանում ենք, տեսնում ենք, եթե ինքը անձամբ ասում է, որ ինքը ավագանու անդամ է, ինքը մարդը տեսեք, պարզ ասեց, որ ցուցակի, ավագանու ցուցակի անդամ եք, Հանրապետություն կուսակցություն։ Այո։ Որ համարն եք։ 8-րդը կարծեմ, չգիտեմ։ Ես էլ չգիտեմ։ Ձեր անունն ազգանունը կասեք։ Սահակյան Արթուր։ Բայց որ ձեր կուսակցությունը չգիտեն, որ չի կարելի։ Դու իրավունք ունես 20:00-ից հետո գաս հետևես ընթացքին, հաշվարկի։ Այո։ Ուրեմն իրավունք ունեմ դուրս կայնելու։ Չէ, ես տարածքում չէ, 50 մետր չէ։ Հա, հասկացա։ Ես ինչ իմանամ, որ իրանց կուսակցությունը իրան վկայական է տվել։ Ես կարամ իմանամ։ Դե ես էլ չգիտեի, որ ինքը վստահված անձ է, արդեն ինչքան ժամանակ այնտեղ էին նկատել։ Ավագանու ցուցակում է։ Աբա որ մարդը ինքը ասեց, ես ավագանու թեկնածու եմ, չէ՞։ Ես ավագանու։ Շահագրգռվածություն ուներ այնտեղ մնալու, այսինքն կասկածելի վարքագիծը Իրան մի ժամից ավել ա նկատել եմ, ես չեմ էլ իմացել վստահված անձ աստեղ։ Ես դուրս գալուց եկել նկատել էի, դե լավ, բոլորից լավ է։